Գյումրուն հատկացվող 22.5 միլիոն եվրոյից 14.6 միլիոնը վարկային մասն է, 7.3-ը դրամաշնոր, իսկ 1.6 միլիոնը նախատեսված է նախագծային, նախահաշվային, խորհրդատվական, փորձագիտական և այլ ծառայությունների համար։ Վարկի մարման ժամկետը 15 տարի է։ Մայր գումարը կվճարի կառավարությունը, իսկ տոկոսները քաղաքապետարանը։ Տարեկան տոկոսադրույքը 1% է գումարած եվրոբոնդը, թիվը հնարավոր է փոփոխվի։ Այն ամենաշատը կարող է լինել 0.8%։ Այսպիսով ընդհանուր տոկոսադրույքը կկազմի 1.8%։ Գումարը կուղղվի 10 փողոցի ասֆալտապատմանն ու էկոնոմ լամպերի ձեռքբերմանը։ Դրանք կապահովեն ամբողջ քաղաքի լուսավորությունը։ Լոնդոնյան եռակողմ համաձայնագրի ստորագրումից հետո փաստաթուղթը կհաստատի կառավարությունը, այնուհետ սահմանադրական դատարանն ու արտգործնախարարությունը աշնանը կմտնի ազգային ժողովի օրակարգ։ Օրենսդրի հաստատումից հետո կհայտարարվի շինարական կազմակերպության միջազգային մրցույթ։ Քաղաքապետի խոսքով կարելի է ասֆալտաշերտի հաստության հաշվին խնայողություններ անել ու ավելացած գումարներն ուղել հավելյալ փողոցների ասֆալտապատմանը։ Սամվել Բալասանյանի կարծիքով որակը դրանից չի դուժի։ Ասֆալտապատումը կսկսվի Կոմիտաս փողոցից։ Ինչի համար Կոմիտաս, որովհետև եթե շինարական աշխատանք է, դա չի կարելի համարել երկրորդական փողոց, որովհետև ինքը շատ կարևոր փողոց է, հյուսիս հարավի հետ կապված, հետագայում որպեսզի նա կարողանա նաև այս փողոցի հետ, եթե մարդը Երևանյան խջուղուց դուրս է գալիս մյուս ուղությամբ, կարողանա հենց այդ փողոցով հասնել, այսինքն հյուսիս հարավին։ Մի հատ հետաքրքիր բան կա, որը այս նախագծի մեջ ուզում եմ փոխել, ու փողոցները տված է 22, ու այս փորձնական եկան, երբ որ փորձագետները 22 սանտիմետր դուրս գալով կլիմայից, բայց քանի որ կլիման մեր մոտ հիմա այսպես չէ, որ 40 աշյան, 35 աշյան, հիմա ավելի մեղմ է մեր ծմերները, հիմա 15 սանտիմետր տնենք 22-ի փոխարեն, այդ 7 սանտիմետրը մենք տնտեսենք, և այդ տնտեսածը կարող ենք այլ փողոցներ ուրեմն ասֆալտապատել։